Ավստրիան հայտարարել է Սիրիայի փախստականներին 600 000 եվրո տրամադրելու մասին։ Այս երկրի արտգործնախարար Միխայել Շպինդելեգերի հայտարարության մեջ ասվում է, որ սիրիական ճգնաժամի հետևանքները հասել են Հայաստան, որտեղ շուրջ 9000 սիրիացիներ ապաստան են գտել։ Նա հավելել է, որ սիրիացի փախստականների մի մասը թերսնված երեխաներ են։ Հայաստանի կառավարությունը Ավստրիային խնդրել է օգնել իրենց երկրից փախած Սիրիայի ընտանիքներին բնակարանների ու այլ անհրաժեշտ օգնության տրամադրման գործում։ Մինչ այժմ Ավստրիան օգնել է սիրիացի փախստականներին շուրջ 7.4 14 միլիոն եվրո գումարով Սիրիայում ինչ ճգնաժամը բնակվում էր մոտ 100 000 հայ։